Չեմ ուզում եք այս հոզացան մեջ մտնել, բայց դա մեր անելիքը չէ, մենք ասում ենք մենք անում ենք, ես աշխատանքը բաց ենք բոլորի առաջ, եվ չեմ ուզում ինչ-որ մարդկանց ասել, գիտեք դուք մեզ այնքան էլ, ինչ-որ մեկի ճաշակին կամ քինքին այնքան էլ հաճելի չէ, դրա համար դուք ուրախություն ունի արեք, որ մեր գործին մի նպաստեք, բայց մենք բոլորին ենք կոչանում ուրախություն անել, առանց եթե մենք ոգնենք այդպիսի քննվանի քննարկումների և տարանջատման մեջ, թե ումից ենք ուզում ուրախություն, մենք սպաս չէ, մենք բոլորից ենք ուզում ուրախություն, բոլորին ենք ձեռք մեկնում համագործակցություն, որովհետև հավատում ենք մեր ծրագրերին, հավանում ենք մեր ծրագրերը, գտնում ենք, որ այն ինչ որ անում ենք ի նպաստ մարդկանց, ի նպաստ Հայաստանի երկրի համար, բայց մեզ համար ընդունություն չկա նվիրատուների միջև, քանի որ մենք վստահենք, մենք վստահենք ինտերեսներ մեր ներսում, նրանում ինչու դուք դեռ վստահ չեք, ես վստահանալ անխոս շատ կարճ ժամանակ անց։ Ինչ վերաբերվում է այդ դիմումներին, այո, լինում է, բայց ես նախորդ ասուցի ժամանակ հայտարարելու խնդրել եմ մարդկանց առանձին առողջական խնդիրներով հիմնադրամին չդիմել։ Ես ներողություն եմ խնդրել, նորից եմ ներողություն խնդրում, որ մենք չենք կարողանում այդ առանձին դիմումները հասցեալ և արձագանքել այդ դիմումներին, որովհետև դրանք շատ մեծ թիմ են կազմում, շատ մեծ ռեսուրս են պահանջում, մենք չենք հոգում առանձին առողջական խնդիրներ, և չեն ժպիտների քաղաքի հիմնադրամի շրջանակներում առանձին դրման դրանցված արտասահման տամելու և բուժվելու հումարի ծախսի, որովհետև եթե մենք դա անենք, մենք ուրիշ որևէ բանով չենք զբաղվի, այդքան շատ դիմում ենք ստանում, և այդքան մեծ հումար է, մեկ հիվանդ երեխային արտասահման տամել և բուժումը հոգալ կարող է լինել ինչ-որ 400 000